Հայակը վե նախաձեռնությունը, որն այս օրերին հանրապետության տարածքում փորձում է 50,000 ստորագրություն հավաքել ազգային ժողով քրեական օրենսգրկում կատարվող փոփոխությունների նախագիծ ներկայացնելու համար, առաջարկում է Արցախն Ադրբեջանի կազմում ճանաչող պաշտոնատար անձին 10-ից 15 տարվա ազատազրկման դատապարտել։ Նախաձեռնության անդամներից Աննա Կոստանյանը Ֆակտոր TV-ի հետ զրույցում փոխանցեց, որ հավաքվել է շուրջ 15,000 ստորագրություն։ Իշխանության կողմից և մեր իշխանական տարբեր քաղաքական շրջանակների կողմից մտավախությունները, որ հայակվես ստորագրահավաքը հաջողելու է, ռիսկ են դրանով պայմանավորված տեսնում և զեղացնում են իրենց բոլոր հնարավոր պայքարի մեթոդները հայակվեի դեմ, ընդհանուր միջև մարդկանց վախեցնելով, որ որևէ կերպ չգնան, չմասնակցեն ստորագրահավաքին, որովհետև այս ստորագրահավաքը պատերազմ է սանձազերծելու։ Հայակվե նախաձեռնության մեկնարկը տրվեց մայիսի 14-ին Բրյուսելում կայացած Փաշինյան-Ալիև-Միշել հանդիպումից հետո, երբ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ներառյալ։ Եռակողմ ձևաչափով առաջիկա հանդիպումը նախատեսվում է հուլիսի 21-ին։ Առաջիկայում նախատեսվում է Ալիև-Փաշինյան հանդիպում, եւ մենք չգիտենք այդ հանդիպման շրջանակներում արդյոք փաստաթուղթ կստորագրվի, թեև դեֆակտո վարչապետի կողմից արդեն հայտարարվել է, որ դեռևս նախագիծը ամբողջական պատրաստ չէ։ Մենք չգիտենք, ամեն դեպքում հնարավորինս պետք է արագացնենք վերջացնել այս ստորագրությունների հավաքելը։ Իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը Ֆակտոր TV-ի հետ զրույցում հայակվե նախաձեռնության վերաբերյալ ասաց. Հայաստանն ազատ և ժողովրդավարական երկիր է, քաղաքացիներն էլ օգտվում են իրենց սահմանադրական իրավունքից։ Իսկ ինչպես է վարչապետի թիմակիցը վերաբերվում այն հանգամանքին, որ եթե նախաձեռնությունը հաջողություն ունենա և նախագիծն օրենք դառնա, Փաշինյանին ենթադրյալ ազատազրկում է սպասվում Արցախն Ադրբեջանի կազմում ճանաչելու դեպքում։ Հայկ Կոնջորյանն արեց առավելագույնը հարցին ուղի չպատասխանելու համար։ Այն, որ Նիկոլ Փաշինյանին 10-ից 15 տարի ազատազրկելու ենթադրյալ նախագիծ են բերում, ինչ կարծիք հայակվեի վերաբերյալ, ես ձեր հարցին պատասխանեցի։ Այլ թեմայի շուրջ եթե հարց կան, Արեք ջան, ես կպատասխանեմ։ Այլ ասելիք չունեմ այդ հարցի վերաբերյալ, որովհետև իսկապես պարզապես ըստ էության սա Փաշինյանի համար այս նախաձեռնությունը։ Արեք ջան, այլ հարց կա։ Սա է հարցը, ինչպես եք վերաբերվում, որ ես ավարտեցի պատասխանը քաղաքական ղեկավարին։ Ես ավարտեցի հարցի պատասխանը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշմամբ 50,000 ստորագրությունը պետք է հավաքվի մինչև օգոստոսի 19-ը։ Դրանից հետո նախաձեռնության հեղինակած նախագիծը պետք է քննարկվի նախ ազգային ժողովի գլխադասային հանձնաժողովում դրական եզրակացություն ստանալուց հետո լիագումար նիստում։ Եթե իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը կողմ չքվեարկի, նախաձեռնությունը կտապալվի։ Հայկ Կոնջորյանը չի հստակեցնում, կաջակցեն թե ոչ։ Եթե եկեք չխոսենք, որովհետև մենք խոսում ենք պրակտիկ գործընթացների վերաբերյալ, և եթե ով հիպոթետիկ դատողություններ, եկեք չանենք, եթե ապա այդ տրամաբանությամբ չխոսենք, եթե կլինի այդ ժամանակ կխոսենք։ Աննա Կոստանյանը նշում է, ազգային ժողովում հաջողության չհասնելու դեպքում գործողությունների երկրորդ պլան ունեն։ 300,000 ստորագրություն կհավաքեն, որ քրեական օրենսգրկում փոփոխությունները հանրաքվեի միջոցով կատարեն։ Մինչ զարգացումների ընթացքը հայտնի կդառնա, Հայկ Կոնջորյանը նշում է, այս նախաձեռնության հետևում խորհրդարանական ընդդիմությունն է թաքնված։ Կատեցի, որ Ռոբերտ Քոչյանի փաստաբանն էր հիմնական կազմակերպիչներից մեկը, չէ՞։ Դե ենթադրվում է, որ խորհրդարանական ընդդիմությունն է, չէ՞, կազմակերպիչը։ Ուղղակի այդտեղ հարց առաջանում։ Ընդդիմությունը ինքը կարող է հանդես գալ օրենսդրական նախաձեռնությամբ։ Ռոբերտ Քոչարյանը ազգային ժողովում ունի խմբակցություն։ Օրենսդիր մարմնի ներկայացուցիչի կողմից մտահոգությունը ինչու՞ է կայանում, որպեսզի քաղաքացիական խումբը ևս կարողանա օրենքի նախագիծ առաջ քաշել, հավաքագրել 50,000, այնուհետև 300,000 ստորագրություններ, որը շատ ծանրակշիռ թիվ է, որպեսզի ազգային ժողովին կամ երկրի իշխանությանը պարտադրի կայացնել այնպիսի որոշում, որը բխում է հայկական շահի դիրքերից։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանը չի թաքցնում, որ աջակցում են հայակվե նախաձեռնությանը։ Կա հաստատական նախաձեռնություն, որը նման նախաձեռնության հանդես եկավ, և մենք դրան աջակցեցինք։ Գնես ինքը, ասենք, եթե ոչ առաջի, ապա երկրորդ օրը գնացես ստորագրել ենք, ընտանիքով գնացես ստորագրել ենք, մեր պատգամավորները ստորագրել են, ցույց է տալիս, որ ինքը ունի նաև հանրային մեծ աջակցություն։
Ընդդիմադիր պատգամավորը սակայն կարծում է, որ իշխանությունները ձախողելու են գործընթացները։ Նրանք սկսեն փորձանեն ժողովրդին վախեցնել, որ եթե հանկարծ օրենք անցնի, դա Ադրբեջանի դեմ պատերազմ հրահարել է նշանակում եւ այլն, բայց կյանքը ցույց է տալիս, որ Ադրբեջանի հետ պատերազմ սկսեց Իրան ծորոք։ Հավելենք, որ վարչապետի աշխատակազմից հրաժարվեցին մեկնաբանել հայակվե նախաձեռնությունը։